կառավարության կողմից ներկայացված ապահովագրության եւ ապահովագրական գործունեության մասին Հայաստանի Հանրապետության օրենքում լրացում կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ անգամ ընդունելու մասին հարց է։ Երրորդ մաս, 18-րդ հարց։ Քվեարկություն։ Դահլիճում խնդրում եմ լռություն։ Կողմ 74, դեմ 6, ձեռնպահ 24, որոշումը ընդունվել է։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված ստանդարտացման մասին Հայաստանի Հանրապետության օրենքում լրացում կատարելու մասին և կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունելու մասին հարց է։ Երրորդ մաս, 19-րդ հարց։ Քվեարկություն։ Կողմ 72, դեմ 2, ձեռնպահ 32, որոշումը ընդունվել է։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված եկամտային հարկի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարց է։ Ես խնդրում եմ, լռություն։ Գնացեք տվեք աշխատանք, երեք անգամ արդեն ասել 2 րոպեի մեջ։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված եկամտային հարկի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարց է։ Երրորդ մաս, 21-րդ հարց։ Քվեարկություն։ Օրենքում փոփոխություն կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունելու մասին հարց է։ Երրորդ մաս, 10-րդ հարց։ Քվեարկություն։ Լավ։ Կողմ 73, դեմ 1, ձեռնպահ 29, որոշումը ընդունվել է։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված հատուկ քննչական ծառայության մասին երրորդ մաս, 11-րդ հարց։ Քվեարկություն։